Իշխանության 48 օրենքները ըստ Ռոբերտ Գրինի եւ Յոստել Ֆերսի համառոտ տեսակ գրքի նկարագրությունը սա ամենասքանդալային ամենացինիգ եւ ամենաճշգրիտ գիրքն է իշխանության մասին պարզ ամենօրյա իշխանությունից ոչ միայն ղակահական իշխանություն Այսուհետ սովորելով իշխանության մեջվարքագծի կոշտ եւ դաժան օրենքները դու քեշտությամբ կճանաչեք թե ինչ է թាក់նված փոքր շեֆերի եւ իշխանությունների որոշ խոսքերի եւ գործողությունների հետեւում այնինչ նրանք այդքան խնամքով փորձում են թաքցնել իշխանության 48 օրենքները տեղեկատու դիրքեր նրանց համար ովքեր ցանկանում են դիրապետել մարդկանց կառավարելու հիտությանը եւ ճրտգրիտ օկտագորցել նրանց ធնությունները սեփական ուժին հասնելու համար Օրենք առաջին Երբեք միստ վերիս տիրոջը Օրենքի ձևակերպումը Մշտապես وار վիր այնպես որ քեզնից բartzը կանգնածը իրեն հարմարավետ օրենք գերադաս զգա Քո նրան հաջողանալու կամ տպավորելու ցանկության մեջ մի բացահայտ իր տաղանդներտ ամբողջությամբ Կանզի կարողես հակառակին արժանանալ ներշնչել վախ եւ ըստան գի զգացողություն وارվիր այնպես որ քո տերերն ավելին թվանքան իրականում են եւ այդ դեպքում դու կհասնես իշխանության բարձունքին օրենք երկրորդ երբեք չափից շատ մի վստա իր ընկերներին սովորիш ինչպես օգտագործել ճշնամիներին օրենքի ձևակերպումը զգոն եղիր ընկերներիդ նկատմամբ նրանք ավելի արագ են դավաճանում քանի որ նախանձը նրանց հեշտությամբ է բարուրում Նրանք նաև դառնում են պիղծ եւ բռնակալ։ Սակայն վարցիր նախքին թշնամուն եւ նա ավելի հավատարիմ դառնա քան ինքը։ Քանի որ նա ավելի շատ բան ունի ապացուցելու։ Իրականում դուք պետք է ավելի շատ վախենակ ընկերներից, քան թշնամիներից։ Եթե դուք չունեք թշնամիներ, ապա Ձերք բերեք։ Օրենք 3։ Թագցերու մտադրությունները։ Օրենքի ձևակերպումը։ Պահիր մարդկանց հավասարակշռությունից դուրս եւ մթության մեջ երբեք չբացահայտելով գործողություններից հետևում ի թակնված նպատակը Եթե նրանք չգիտեն թե դու ինչ ես անում չեն կարող պատրաստել ապաշտպանություն Տար նրանց բավականաչափ հերու սխալ ուղիով Պարուրիր նրանց բավականաչափ մշուշով եւ երբ նրանք հասկանան մտադրություններդ արդեն շատ ուշ կլինի Օրենք 4 միշտ ասա ավելի փակաս քան անհրաժեշտ է օրենքի ձևակերպումը երբ փորձում ես տպավորել մարդկանց խոսքերով որքան շատ խոսես այնքան շատ կդառնաս սովորական եւ այնքան քիչ կվերահսկես նույնիսկ եթե որևէ པարզ բան ես ասում ապա այն ավելի առանձնահատուկ է թվում երբ անորոշ է ոչ վերջնական եւ խորհրդավոր Հզոր աիրերը տպավորում եւ ախեցնում են ամբողջ ճասելով։ Որքան շատ բան ես խոսում, այնքան հավանական է որ ինչ որ անմիտ բան կասես։ Օրենք 5։ Շատ բան կախված է հեղինակությունից, ռեպուտացիայից։ Պահպանիր նրան կյանքից գնով։ Օրենքի ձևակերպումը։ Հեղինակությունն իշխանության հիմնակարն է։ Միայն հեղինակության միջոցով դու կարող ես վախեցնել եւ հաղթել։ Աйно ամենայնիվ, եթե նույնիսկ մեկ անգամ սայթակես, քես կգրոհեմ բոլոր կողմերից։ Դարձրու հեղինակությունն տանսասան, մշտապես զգոն եղիր հավանական հարձակումներից եւ խապանիր դրանք կանխով։ Եվ այդ ժամ սովորիր ոչնչացնել թշնամիներից, նրանց հեղինակության արչե փոսեր բացելով։ Այնուհետև մի կողմ քաշվիր եւ թող հասարակական կարծիքը նրանց կախանանի։ Օրենք 6-րդ։ Ուշադրություն գրավիր ամեն գնով։ Օրենքի ձևակերպումը։ Ամենի մասին դատում են արտաքինով։ Այն ինչ անտեսվում է, ոչինչ է։ Երբեք թույլ մի турքես կորսվել ամբողոմ կամ մորացության մատնվել։ Աճքի ընկիր։ Եղիր նկատելի ամեն գնով։ Եղիր ուշադրություն գրավող մագնիսի պես, Երևան ավելի խոշոր, ավելի գունեղ, ավելի խորթավոր, քան գունատ եւ կաշկանդված զանգվածները։ Օրենք 7-րդ։ Աինպես արա, որ ուրիշները քեզ համար աշխատեն, բայց միշտ ինքդ վերցրու այդ աշխատանքի արդյունքները։ Օրենքի ձևակերպումը Օկտագործիր ուրիշների իմաստությունը, գիտելիքը եւ աշխատանքը, որเปզի առաջ տանես սեփական գործդ։ Այսպիսի օկնությունը ոչ միայն կխննայի քո ཐանկարժեք ժամանակն ու էներգիան, այլև քեզ կհաղորդի արդյունավետության եւ առագության աստվածային ауրա։ Վերջում քեզ օկնողները կմොරածվեն եւ կհիշвес հենց դու։ Երբեք մի արա այն, ինչը մյուսները կարող են անել քեզ համար։ Օրենք 8-րդ Այնպես արա, որ մյուսները մի քեզ միանան։ Օկտագորցիր խայից, եթե հնարjust է։ Օրենքի ձևակերպումը Երբ դու ստիպում ես ուրիշին գործել, դու նրան վերահսկում ես։ Մշտապես ավելի լավ է, երբ դու վարվում ես այնպես, որ անդիմախոսըդ միանա քեզ, մի կոմ թողնելով իր ծրագիրն այդ գործ ընթացում։ Գայթակղիր նրան խորհրդավոր ձեռքբերումներով։ Իսկ հետո արձակվիր։ Խաղակարտերը քո ձեռքում են։ Օրենք 9-րդ։ Հաղթիր գործողություններովըդ, բայց ոչ երբեք փաստարկներով։ Օրենքի ձևակերպումը։ Ցանկացած ակնթարթային հաղթանակ, որը կարծում ես, թե ստացվել է փաստարքի միջոցով, իրականում բյուրոսիան հաղթանակ է։ Բարཐოვნունքը եւ ցավը, որ կզգաս, ավելի ուժեղ եւ տևական կլինեն, քան կարծիքի ցանկացած ակնթարթային փոփոխություն։ Շատ ավելի հզոր է, երբ կարողանում ես ուրիշներին համոզել քո горцоղությունների միջոցով, առանց որևէ բար ասելու։ Ցույց տուր, ոչ թե բացատրիր։ Օրենք 11։ Վարակից՝ խուսափիր դժբախտներից եւ անհաջողակներից։ Օրենքի ձևակերպումը Դու կարող ես մահանալ ուրիշի տարապանքից։ Հոզական վիճակը ունիքան վարակի չ որ է, որքան հիվանդությունա։ Կես կարող է թվալ, թե օկնում ես խորտակվողին, սակայն դու միայն արագացնում ես քո սեփական խորտակումը։ Դժբախտները երբեմն դեպի իրենց են ձգում դժբախտությունը, և նրանք դրանով նաև քեզ կպարուրեն՝ համագործակցիր երջանիկների եւ հաջողակների հետ։ Օրենք 11-րդ։ Սովորoir մարդ կանց սպահել քեզանից կախվածության մեջ օրենքի ձևակերպումը անկախությունն ապահանելու համար պետք է մշտապես լինես պահանջված որքան շատ են քեզ վրա հենվում այնքան շատ է քո ազատությունը գցիր մարդ կանց քեզնից կախվածության մեջ որเปզի նրանք իրենց երջանկության եւ բարգավաճման համար քեզ դինեն պարտական եւ այս դեպքում դու վախենալու ոչինչ չես, չես ունենա Երբեք նրանց մի սովորեցրու այնքան, որ նրանք կարողանան դա անել առանց քես։ Օրենք 12-րդ։ Զոհի զինաթափելու համար օկտագորցիր հատու կազմնություն եւ առատաձեռնություն։ Օրենքի ձևակերպումը։ Մեկ ազնիվ եւ մեծահոգի քայլը շատ ավելի ն արժե, քան տասնյակ անազնիվ քայլերը։ Ազնվության եւ մեծահոգության սրտաբաց ժեստերը կզինաթափեն նույնիսկ ամենակասկածամիտ մարդկանց։ Եթե հատուկ անկեղծությունդ մեկ անգամ ճեղքեց մարդկանց սրտերը, ապա դու կարող ես նրանց խաբել եւ մանիպուլացնել քո հայեցողությամբ։ Ճիշտ ժամանակին արված նվերը որպես տրոյական դի կծառայի միևնույն նպատակին։ Օրենք 13։ Երբ օգնություն ես խնդրում, Դիմիր ժողովրդի շահերին։ Երբեք մի դիմիր նրա գտասրտությանը եւ երախտագիտությանը։ Օրենքի ձևակերպումը։ Եթե կարիք ունես օկնության համար դիմելու դաշնակցի, մի վարանիր նրան հիշեցնել նախքինում քո արած օկնության եւ բարի գործերի մասին։ Նա միջոց կգտնի քեզ անտեսելու։ Դրա փոխարեն նրան հասկացրու թե ինչ օգուտն ակունենա քեզ օգնելու դեպքում։ Եվ դա արա հատուկ շեշտադրումով։ Այս դեպքում նա քեզ կպատասխանի մեծ խանդավառությամբ տեսնելով, որ դրանում հստակ շահ ունի։ Օրենք 14։ Տիրkawորվիր, որպես نګեր, բայց գործիր, որպես լրտես։ Օրենքի ձևակերպումը։ Շատ կարևոր է մրցակցիտ մասին տեղեկություն ունենալը։ Օկտագործիր լրտեսների արժեքավոր տեղեկություն ստանալու համար։ Դա կես կոգնի լինել մեկ քայլ առաջ։ Սակայն ավելի լավ է ինքդ դառնաս դրտես։ Շփումների ժամանակ սովորիր հետազոտել դիմացինին։ Տուր անուղակի հարցեր, որոնք թույլ կտան բացահայտելու նրա թույլ կողմերը եւ մտադրությունները։ Ի՞նչ կարող լինել մի դեպք, որ հնարավորություն չընձեռի քեզ գործադրել լրտեսական վարպետությունդ։ Օրենք 15։ Ջաղջախիր թշնամուտ ամբողջությամբ Օրենքի ձևակերպումը Բոլոր մեծ առաջնորդները, սկսած Մովսեսից, իմացեն, որ վախեցած ճշնամին պետք է ամբողջությամբ ջախջախվի։ Երբեմն նրանք դա սովորել են դժվարին ճանապարհով։ Եթե նույնիսկ մեկ վարվող ածխահատիկ մնա, և կարևոր չէ թե որքան է այն ծխացող, միևնույնն է, ամենայն հավանականությամբ այն կրկին կቦցավառվի։ Ավելի շատ բան կորսվում է կես ճանապարհին կանգառնելու կան ամբողջությամբ ոչնչացնելու դեպքում։ Թշնամին կվերականգնի եւ վրեժխնդիր կլինի։ Ջղջախիր նրա ոչ միայն մարմինը, այլեւ ոգին։ Օրենք 16-րդ։ Օկտագործիր բացակայությունը, որเปզի բարձրացնես հարգանքը եւ պատիվը։ Օրենքի ձևակերպումը։ Չափազանց շրջանարվել նարժեզերկում է։ Որքան շատ ենքes տեսնում եւ լսում, այնքան սովորական է ստուդարնում։ Եթե դու արդեն որևէ խմբի մեջ ես, ապա դրանից ժամանակավոր դուրս գալը ույլ կտա, որ քո մասին ավելի շատ խոսեն եւ նույնիսկ ավելի շատ հիանան քեզնով։ Դու պետք է սովորես երբեռանալ։ Թույլ դուր որ մարտիկս կզան պակասությունդ, դրանով ավելի կարժե որ վես։ Օրենք 17-րդ։ Պահիր միուսներին ընդհատ վախի մեջ ձևավորի անկանխատեսելիության վիճակ օրենքի ձևակերպումը մարդիկ այնպիսի էակներ են որոնք ուրիշների գործողություններում հարազատություն տեսնելու անհագուրտ կարիք են ազգում ո կանխատեսելի լինելը նրանց վերահսկելու զգացում է հաղորդում շրջի սեղանները դիտավորյալ եղիր անկանխատեսելի վարկագիծը, որը կթվա անհետևողական կամ աննպատակ, նրանց կտպի անհավասար կշիռ վիճակում եւ նրանք կմաշվեն փորձելով բացատրել քոքայները։ Ծայրահեղ դեպքերում այս ռազմավարությունը կարող է վախեցնել եւ ահաբեկել։ Օրենք 18։ Մի կարուսի Յամրոս, որը պաշտպանված։ Մեկուսացումը վտանգավոր է։ Օրենքի ձևակերպումը։ Աշխարը վտանգավոր է, երբ աշխտամիներն ամենուր են։ Յուղականչյուր ինքը իրեն պետք է պաշտպանի։ Ամրոցը թվում է ամենաանվտանգը, սակայն մեկուսացումը քեզ ավելի մեծ վտանգների արչև է կանգնեցնում, քան կարող է դրանից պաշտպանել։ Դա քեզ զրկում է արժեքավոր տեղեկությունից, դարձնելով նկատելի և հեշտ թիրախ։ Ավելի լավ է շրջանառվել մարդկանց մեջ և փնտրել դաշնակիցներ։ Դու պաշտպանվում ես քո ճշտամիներից ամբողի միջոցով։ Օրենք 19։ Իմացիր, թե ում հետ գործ ունես։ Մինեգացու սխալ մարդու։ Օրենքի ձևակերպումը։ Աշխարում շատ տարբեր մարդիկ կան, և դու երբեք չես կարող իմանալ, թե արդյոք յուրաքանչյուրը միևնույն կերպ կարձագանքի կոռազմավարությանը։ Եթե խաբես կամ մանիպուլացնես մարդկանց, Աப்பா նրանք իրենց մնացած կյանքը կօգտագործեն քեզնից վրեժխնդիր լինելու համար։ Նրանք գարան մորթիով գայլեր են, ընդրիջ զոհերիտ եւ հակառակորդների դժգոհությամբ։ Այնուհետև երբեք մի վիրավորիր եւ խափիր սխալ մարդու։ Օրենք 20։ երոր, Ոչ ոքի մի վստահի՛ր։ Օրենքի ձևակերպումը։ Ми այն հիմարն է, որ միշտ տշտապում է որևէ մեկի կողմն անցնել։ Երբեք որևէ մեկի կամ որևէ բանի կողմը մի անցիր, եղիր ինքդ քեզ հետ։ Պահելով անկախութunat դու կդառնաս ուրիշների համար տեր, եւ նրանց անելով միмянց մի դեմ կստիպես որ հետեւեն քեզ։ Օրենք 21-րդ։ Երևալ ավելի խամրած, քան կաս։ Օրենքի ձևակերպումը։ Ոչ ոք չի սիրում Երևալ ավելի հիմար, քան ուրիշներն են։ Անարքն այն է, որ զոհերը դզغان իրենց ավելի խելացի։ Շատ ավելի խելացի կան դու ես։ Համոզված լինելով դրանում, նրանք երբեք չեն կասկածի թե թաքնված ինչ մոտիվներ կարող ես դու ունենալ։ Օրենք 22։ Օկտագործիր հանձնելու մարտավարություն։ Փոխակերպիր ցուլությունդ ուժի։ Օրենքի ձևակերպումը։ Երբ դու ավելի թույլ ես, Երբեք մի պայքարի հանուն պատվի դրա փոխարեն հանձնվիր հանձնվելը ժամանակ է տալիս վերականգնվելու հաղթողին տանջելու եւ բարկացնելու դալիս է ժամանակ ոչինչ նակա թուլանա մի թույլ դուր որ պայքարում քես պարտության մատնելուց բավականություն ստանան առաջինը հանձնվիր հանձնվելով դու նրան կբարկացնես եւ ստիպված կարգը կխախտի հանձնվելը օգտագործիր որպես ուշ Օրենք 23-րդ։ Կենտրոնացու ուժերը։ Օրենքի ձևակերպումը։ Պահպանիր ուժերդ եւ էներգիաթ նրանք բահելով իրենց բարձրագետում։ Դու ավելի ես աճում, երբ գտնում ես մի հարուստ հանգ եւ այն փորում ավելի ու ավելի խորը։ Հետո մի հանգի ցանցնում ես մյուսին։ Ինտենսիվությունն ամեն անգամ հախտում է էքստենսիվությանը։ Երբ հնդրում ես ուժի աղբյուր, գտիր մեկ հիմնական ճիռոչ՝ մի երգով, որը քեզ կաթ կտա երկար ժամանակ։ Օրենք 24-րդ։ Կատարյալ պալատականի դեր խաղа։ Օրենքի ձևակերպումը։ Կատարյալ պալատականը բարգավաճում է մի աշխարհում, որտեղ ամեն ինչ պատտվում է իշխանության եւ քաղաքական ջարդարության շուրջ նա հյուրացնում է անուղագիտյան արվեստը շողոքորթում է զիջում է վերադասներին եւ նրբագեղ ձևով հաստատում է իր իշխանություն նուրիշների նկատմամբ ուսումնասիրիջ եւ գիրարիջ օրենքները եւ քո արքունական վերելքը անկասելի եւ անսահման կլինի օրենք 25 վերաստեղծիր ինքդ քեզ օրենքի ձևակերպումը Մի ընդուն իր այն դերերը, որ կես հասարակությունն է պարտադրում։ Վերաստեղծիր կես ձևավորելով նոր ինքնություն, այնպիսին, որն աշադրություն է գրավում եւ չնիարթայնացնում լսարանին։ Եղիր քո սեփական կերպարի դերը եւ մի թույլտուր ուրիշներին կես համար կերպար ընտրել։ Քահանրային ժեստերին եւ գործողություններին հաղորդիր դրամատիզմ։ Այս դեպքում հզորությունն ըտ կավելանա, իսկ բնավորությունն ըտ կթվա ավելի ընդարձակ քան կյանքը։ Օրենք 26-րդ։ Ձերկերդ մաքուր պահիր։ Օրենքի ձևակերպումը։ Դու պետք է ઠવાս իբրև քաղաքավարության եւ արդյունավետության դիպար։ Ձերկերդ երբեք չպետք է, է սխալներ եւ կեղտոտ գործեր անեն։ Պահպանիր արտաքուստambասիրությունդ օգտագործելով ուրիշներին որպես խավության նոխազ եւ քողարկելով մասնակցությունդ։ Օրենք 27-րդ։ Խաղա ժողովրդի կարիքների վրա, որเปզի հետևորդներիդ համար դառնաս կուրք։ Օրենքի ձևակերպումը։ Մարտիկ <Ն> <քաղ layout> ահրելի մեծ ցանկություն ունեն ինչ որ բանի հավատալու։ Դարձիր այդ ցանկությունների կենտրոնը ժողովրդին տալով նոր հավատ քեզ հետևելու համար։ Խոսիր անորոշ, բայց խստումնալից։ Խանդավառությամբ շեշտադրիր ռացիոնալությունը եւ մաքուր միտքը։ Նոր աշակերտներից սովորեցրու դեսեր, որտեղ նրանք կգնան ինքնազոհության քո անունից։ Կրոնի բացակայության դեպքում քո նոր հավատի համակարգը քեզ կհաղորդի անասելի իշխանություն։ Օրենք 28-րդ։ Գործի անցի Համարձակությամբ։ Օրենքի ձևակերպումը։ Եթե ըստահչես նախաձեռնվող քայլում, ապա մի արա դա։ Կոկասկացը եւ տատանվողականությունը կը խաթարեն անելիքդ։ Գաշկանդվածությունը վտանգավոր է։ Ավելի լավ է գործի անցնես համարձակությամբ։ Սխալը, որը ույլեց տվել խիզախելու պատճառով, կարող է հաղթահարվել ավելի մեծ խիզախության շնորհիվ։ Բոլորը հիանում են համարձակներով, ոչ ոք չի հարգում վախկոտներին։ Օրենք 29-րդ։ Նախագծի ուղիթ՝ ինչև վերջ։ Օրենքի ձևակերպումը։ Ավարտն ամեն ինչ է։ Նախագծիր բոլոր ուղիները, որոնք կտանեն դեպի հագուցալուծում, հաշվի առնելով բոլոր հետևանքները, խոչընդոտները եւ անակնկալները, որոնք կարող են արգուջ ինչ դարձնել քո աշխատանքը եւ փարգերհորտել միուսներին։ Նախագծելով ոչ միջև վերջ դու անակնկալի չես գա հանգամանքներից եւ կիմանաս երբ կանգ առնել։ Զգույշ ուղղորդիր հաջողությունը եւ օկնիր կանխորոշել ապագան գործելով կանխամտածված։ Օրենք 30։ Варվիր այնպես, որ ձեր գերբերումներդ հեշտ թվան։ Օրենքի ձևակերպումը։ Գործողություններդ պետք է թվան բնական եւ իրականացվեն հեշտությամբ։ Ողջ աշխատանքը եւ պրակտիկան, որը ներդրել ես, ինչպես նաեւ ղելացի հնարքները պետք է թակնված լինեն։ Երբ ինչ որ գործ ես անում, Անանունը ես առանց ջանքեր գործադրելու, այնպես կարծես հեշտությամբ շատ ավելին կարող է իրանել։ Խուսափիր ցույց տալու գայթակղությունից, թե որքան շատ ես աշխատում։ Դա միայն հարցերն է ավելացնելու։ Ոչ ոքի հնարքներ մի սովորեցրու, քանի որ դրանք կարող են քո դեմ օգտագործվել։ Օրենք 31-րդ։ Կառավարիջ ընտրանքները։ ស្տիպիր, որ մյուսները խաղան, ո կո բաժանած խաղակարտերով։ Օրենքի ձևակերպումը Լավագույն խափեությունն այն է, երբ թվում է թե դրանով ուրիշին ընտրության հնարավորություն է տալիս։ Զոհերիդ թվում է թե նրանք վերահսկում են, սակայն իրականում նրանք քող համաճիկներ են դարձել։ Մարդկանց այնպիսի ընտրության հնարավորություններ՝ որ ինչը ընտրեն, լինի քո օկտին։ Ստիպիր, որ մարդիկ ընտրություն կատարեն երկուսից՝ չարիած փոքրագույնի օկտին։ Երբ երկուսն էլ կո նպատակին են ծառայում, կանգնեցրու նրանց երկընտրանկի աճեվ, երբ ցանկացած շրջապտույտ ելք չունի։ Օրենք 32-րդ։ Խաղամարդկանց երևակայությունների հետ։ Օրենքի ձևակերպումը։ Ճշմարտությունից հաճախ խուսափում են, քանի որ այն տղեղ է եւ տահաճ։ Երբեք մի դիմիր ճշմարտությանը եւ իրականությանը, երբ պատրաստ չես այն զայրույթին, որը կբխի դրանից եկող հիացթափության հետևանքով։ Կյանքն այնքան դաժան է եւ ցնցող, որ մարդիկ, որոնք կարողանում են ռոմանտներ ստեղծել կամ երևակայություններ հորինել, նմանվում են օազիսի անապատում։ Բոլորը ձգտում են դեպի նրան։ Զանգվածների երևակայություններին համահունչ գործելը եւ դրանք վերահսկելը բերում է անսահման իշխանություն։ Օրենք 33-րդ։ Բացայտիր յորականչյուրի ցուլությունները։ Օրենքի ձևակերպումը։ Յորականչյուր ոք ունի ցուլություն, մի լուսանց գամրոցի պատում։ Այդ ցուլությունը սովորաբար ըտանգ է ապառնակում որպես անվերահսկելի մի հույս կամ կարիք։ Հայեն կարող է նաև փոքր գախտնի հաճույք լինել։ Զանկացած դեպքում եթե մեկ անգամ այն բացահայտեցիր, ապա երբ կամենաս այն կօգտագործես հոգուդ քես։ Օրենք 34-րդ։ Եղիր արքա, քո ձևով։ Գործիր, արքայավայալ, որ քեզ այդպես վերաբերվեն։ Օրենքի ձևակերպումը։ Ինչpisին կլինի վարքագիծը, այնpisին էլ կլինի քո հանդեպ վերաբերմունքը։ Երկարաժամկետ հերանեկարում գրեհիկ կամ սովորական լինելը մարդկանց մեծ կողնակտամբ անարգանք կառաջացնի։ Իրքան ինքն իրեն հարգում եւ ուրիշներին իր նկատմամբ արգանք եներ շնչում։ Արխայավայել եւ ուժերի թանդեպ ինքնավստահ գործելով դու կvastakես թագը կրելու իրավունքը։ Օրենք 35-րդ։ Եուրասրու ժամանակը տնորինելու արվեստը։ Օրենքի ձևակերպումը Երբեք չպետք է թվա, որ շտապում ես։ Շտապողականությունը թուլացնում է ինքդ քո եւ ժամանակի նկատմամբ վերահսկողությունդ։ Միշտ թվա համբերատար։ Կարծես գիտես թե երբ է ամեն ինչ աշխնելու քեզ։ Ճիշտ բահին դարձիր դետեկտիվ։ Զարգացրու ժամանակի ճիշտ ընկալման հմտությունդ, հոտարությունդ, ինչը քեզ թույլ կտա հասնելու իշխանության։ Սովորիր կանգառնել, երբ ժամանակը դեռ չի հասունացել, եւ շեշտակի հարվածել ճիշտ ժամանակին։ Օրենք 36-րդ։ Հակակրանք ցույց տուր այն ամենին, ինչը չես կարող ունենալ։ Դրան կանտեսելը լավագույն վրեժն է։ Օրենքի ձևակերպումը։ Ճանաչելով փոքր խնդիրը, դու դրան կհաղորդես գոյություն եւ արժանահավատություն։ Որքան շատ ես ուշադրություն դարձնում թշնամուդ, այնքան ուժեղ ես նրան դարձնում։ Եվ մի փոքր սխալը հաճախ ավելի է մեծանում եւ դառնում տեսանելի, երբ փորձում ես ուղղել այն։ Երբեմն լավագույն տարբերակը ամեն ինչ այդ պիսին <th>ողնելն է։ Եթե կա մի բան, որ նոզում ես, բայց չես կարող ունենալ, ապա դրա նկատմամբ հակագրանք ցույց տուր։ Որքան քիչ հետաքրություն կցուցաբերես դրա նկատմամբ, անկամ բարձր կթվաս օրենք 37-րդ ստեղծիր անզուգական ներկայացումներ օրենքի ձևակերպումը զարմանահրաշ կերպարները եւ խորհրդանշական ժեստերը ստեղծում են իշխանության աուրա յուրաքանչյուր արձագանքում է դրանց պատրաստի ներկայացումներ քեզ շրջապատողների համար Այնուհետև համալրի դրանք տեսողական եւ փայլուն խորհրդանիշներով, որոնք կնդգծեն ներկայությունդ։ Կուրացած լինելով արտակինովդ ոչ ոք չի նկատի թե իրականում ինչ ես անում։ Օրենք 38։ Մտածիր ինչպես կուզես, սակայն վարվիր ինչպես մյուսները։ Օրենքի ձևակերպումը։ Եթե դու ժամանակին ոչ համահունչ շոու ես անում, ի ցույց դնելով անսովոր գաղափարներդ եւ ոչ ավանդական մտեցումներդ: ապա մարտիկ կը մտածեն, որ ուզածըդ միայն ուշադրություն գրավելն է եւ որ դու միուսներին վերևից ես նայում: նրանք միհնար կը գտնեն քեզ պատժելու համար, քանի որ դու ստիպում ես որ իրենք իրենց ստորադաս զգան: շատ ավելի ապահով է խառնվել նրանց եւ պահպանել ընդհանուր կապը: յուրահատուկ լինելը ցույց տուր միայն հանդուրժող ընկերներից եւ նրանց ովքեր հաստատապես կգնահատեն yezakiutyunat։ օրենք 39-րդ։ պղտորից ջուրը, որ ձուկ որսաս։ օրենքի ձևակերպումը։ զայրույթը եւ հույզերը ռազմավարապես անարդյունավետ են։ դու պետք է մշտապես լինես հանդարտ եւ օբյեկտիվ։ Սակայն եթե կարող է զայրացնել թշնամիներից միևնույն ժամանակ ինքդ մնալով հանգիստ, դու կշահես որոշակի առավելություն։ Դիր թշնամիներիդ անհավասարակշիռ վիճակի մեջ։ Նրանց սունայնության մեջ գտիր միջեղք, որի միջոցով կկարողանաս նրանց տապանել՝ պահելով ողրանը ձերքումդ։ Օրենք 40-րդ։ Խուսափիր անվճար ճաշից։ Օրենքի ձևակերպումը Այնինչ առաջարկվում է անվճար, վտանգավոր է։ Այն սովորաբար ներառում է որևէ հնարք կամ թաքնված ապարտավորություն։ Արժեքավոր բանի համար վճարել է պետք։ Վճարելով քո ճանապարհի համար ազատվում ես երախտապարտ լինելուց մեղքից եւ խափեությունից։ Հաճախ ավելի լավ է ամբողջությամբ վճարելը, որը չլինեն կտրող անկյուններ։ Արատա ձեռն յեղիր եւ շրջանարի ողոտ։ Քանի որ արատա ձեռնությունը իշխանության հասնելու մագնիս է։ Օրենք 41։ Խուսափիր մեծապատիվ մարդու կոշիկներ հักնելուց։ Օրենքի ձևակերպումը։ Այն ինչ տեղի է ունենում սկզբում, միշտ թվում է ավելի լավ եւ յուրահատուկ, քան այն, ինչը հաջորդում է դրան։ Եթե դու հաջողել ես մեծապատիվ մարդու կամ հեղինակություն ունեցող հարազատի միջոցով, Ապա պետք է կրկնակի գերազանցես նրանց նվաճումները, որเปզի դրանով ստվերես նրանց։ Ստեղծիր քո ցեփական անունը եւ ինքնությունը փոխելով ուղղությունդ։ Սպանիր իշխանական հորդ, արժեզրկիր նրա թողած ժառանգությունը եւ նվաճիր իշխանություն քո յուրօվի փայլով։ Օրենք 42։ երորդ, Հարվածիր հովին եւ ոչխարները կծրվեն։ Օրենքի ձևակերպումը Խնդիրը հաճախ կարող է վերաբերել մեկ հզոր անհատի, խառնակچی, գորոզամիտ աստիճանավորի, բարի կամ քթունավորուղի։ Եթե թույլ տաս այս տեսի մարդկանց գործել, միուսները կընկնեն նրանց ազդեցության տակ։ Մի սпасիր, որ նրանց կոգմից պատճառվող անհանգստությունները բազմապատկվեն։ Մի փորձիր բանակցել նրանց հետ։ Նրանք անուղղելի են ինչը զոքաթրու նրանց ազդեցությունը կամ բտարի իր նրանց հարվածիր անհանգստության աղբյուրին եւ ոչխարները կծրվեն օրենք 43 ազդիշ <li> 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 օրենքի ձևակերպումը պարտադրանքը ստեղծում է հակազդեցություն որը հավանաբար կաշխատի կոդեմ Դու պետք է գայթակղես մյուսներին այնպես, որ նրանք ցանկանան շարժվել քո սահմանազուգիով։ Նա, ում կգայթակղես, կդառնա քեզ հավատարիմ զինվոր։ Իսկ գայթակղել կարող ես, եթե կգործես նրանց անհատական հոգեբանության եւ ցույլ կողմերի վրա։ Փապկացրու դիմադրությունը, աշխատելով նրանց հույզերի վրա, ազդիր այն բանի վրա, ինչը թանկ է նրանց համար եւ ինչից նրանք վախենում են։ Եթե անտեսես ուրիշների սրտերը եւ մտքերը, ապա նրանց մոտ քո նկատմամբ հետս հետե ատելություն կաճի։ Օրենք 44։ Զարմացու եւ զինաթափիր հայելային էֆեկտով։ Օրենքի ձևակերպումը։ Հայելին արտացոլում է իրականությունը, սակայն այն նաեւ խաբեության կատարյալ գործիք է։ Երբ դու դառնում ես թշնամիներիդ հայելին, Անում ես հենց այն, ինչ իրենք են անում, ապա նրանք չեն կարող պատկերացնել ռազմավարությունն այդ։ Հայլայն էֆեկտը նրանց ծաղրում եւ նվաստացնում է՝ ստիպելով ավելի սուր արձագանքել։ Հայերին պահելով նրանց հոգեբանության վրա դու գայթակղում ես նրանց այն պատրանքով, կարծես կիսում ես իրենց արժեքները։ Հայերին պահելով նրանց գործողությունների վրա դու նրանց դաս ես տալիս։ Քչերը կարող են դիմակայել Highline efekti ujin. Օրենք 45-րդ։ Քարոզիр փոփոխությունների կարիքը, սակայն միաժամանակ երբեք չափից շատ միoverline փոխիր։ Օրենքի ձևակերպումը։ Վերացականորեն յուրաքանչյուրը հասկանում է փոփոխության կարիքը, սակայն առորրիայում մարդիկ սովորութային էակներ են։ Չափից շատ նորարարությունը վնասակար է եւ կարող է հանգեցնել ապստամբության։ Եթե դու նորեկ ես իշխանության ղեկին կամ լուսанցքից դուրս ես եւ փորձում ես հզորանալ, ցույց դուր թե հարգում ես խնդիրները լուծելու հին մոտեցումները։ Եթե փոփոխությունն անհրաժեշտ է, ապա այնպես արա, որ դա անկալվի որպես անցյալին նոր բարելավում։ Օրենք 46-րդ։ Երբեք մի թվա çapազանց կատարյալ։ Օրենքի ձևակերպումը միշտ վտանգավոր է Երևալ ավելի լավը, քան մյուսներն են։ Սակայն ամենավտանգավորը անսխալական եւ անխոցելի Երևալն է։ Նախանձը ստեղծում է լրակյաց թշնամիներ։ Խելացի կլինի ժամանակ առ ժամանակ ցույց տալ սխալներ եւ ընդունել անվնաս թերություններ, որเปզի հերու մնաս նախանձից եւ թվաս ավելի մարդկային եւ հասանելի։ Միայն աստված եւ մահը կարող են թվալ կատարյալ եւ անպատիժ։ Օրենք 47։ Միանցիր այն нишը, որը սահմանելես։ Հաղթելիս սովորիր երբ կանգ առնել։ Օրենքի ձևակերպումը։ Հաղթանակի պահը հաջող մեծագույն վտանգի պահ կարող է լինել, երբ շատ մոտ է հաղթանակին։ Ապա մեծամտությունդ եւ չափազանց ինքնավստահությունդ կարող են քեզ հետ շփրտել կո նպատակից։ Իսկ չափազանց հերո գնալով դու կvastakես ավելի շատ թշնամիներ, քան պարտության ես մատնել։ Թույլ մի դուր հաջողությանը վազանցել քես։ Այս դեպքում չկա փոխարինող ռազմավարություն եւ մանրակրկիտ պլանավորում։ Սահմանիր նպատակ եւ երբ հասնես դրան, կանգ առ։ Օրենք 48-րդ։ Դարձիր անձև։ Օրենքի ձևակերպումը։ Ձև ստանալով ունենալով ակնհայտ plan դու ո՞նց բացում ես քեզ հարձակման համար։ Ձև ստանալու փոխարեն յեղիր ադապտացվող եւ շարժուն։ Ընդունիր այն փաստը, որ ոչինչ ստույգ չէ եւ որևէ օրենք սահմանված չէ։ Ինքդ քեզ պաշտպանելու լավագույն ձևը հերոկի։ Ջերիպես անձև լինելն է երբեք մի հիմնվիր կայունության կամ տևական կարգի վրա ամեն ինչ փոփոխական է